Նիկոլ Փաշինյանը այդ անգրագետ ոչնչությունը պարզապես չի հասկանում, որ ոչ մի պետություն, կադաստրի վկայական, պետական վկայական կադաստրի այդպիսի վկայական չունի։ Հասկանում եք։ Պարզապես Նիկոլ Փաշինյանին թելադրում են, թե ինչ ասի, ժողովրդին էլ ավելի ստորացնելու, ժողովրդին էլ ավելի վախեցնելու և պետության հեղինակությունը էլ ավելի իջեցնելու համար։ Եվ այսօր Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն ըստ Նիկոլ Փաշինյանի չկա, գոյություն չունի։ Նիկոլ Փաշինյանն ասաց, անվտանգություն չունենք, պետականություն չունենք, մեր պետությունը փլատակների տակ է։ Հետո ասաց, որ մենք հայրենիք չունենք, մենք ընդամենը բնակիչ ենք։ Հետո ասաց, որ մենք այստեղ ապրում ենք ժամանակավոր կարգավիճակով։ Եվ ես հիշեցի 2022 թվականին Ալիևի հայտարարությունը, որ ուղիղ ասում էր, որ Հայաստանը որպես պետություն գոյություն չի ունեցել, եւ հայերը այստեղ ներկայություն չեն ունեցել։ Եվ Հայաստանը դա մեր արևմտյան Ադրբեջանն է, որ պետք է գնանք ու վերցնենք։ Արևը ամբողջը։ Այսինքն Նիկոլը ասում է, այն ինչ որ Նիկոլ, բայց ես այդ հայասպան թուրք կիսագրագետ ոչնչության ուզում եմ հիշեցնեմ, որ ինքը 5 տարի վարչապետի աթոռը զբաղեցնելով այդպես էլ այն սահմանադրական հիմնական կառավարության որոշումներն եւ օրենքներն այդպես էլ չի ծանոթացել, որտեղ դա ուղեղը մանիպուլյացիայից, թալանի ժողովրդին գրպել թալանելուց եւ ստելուց բացի ոչինչ չի անում։ Տեսեք, մենք ունեցել ենք 11 պետականություն, Ստրաբոնը, հույն Ստրաբոնը, պատմիչ Ստրաբոնը նշել է Հայաստանի սահմանները, Քուրից մինչեւ Եփրատ, Ճորոխից մինչև Ուրմիա։ Անենյա Շիրակացին 7-րդ դարում տվել է մեծ հայքի եւ փոքր հայքի պատմական բաժանումները։ Մենք ունեցել ենք 11 պետականություններ, որոնք ճանաչվել են միջազգային բոլոր կառույցների կողմից։ 2018 թվականին Հայաստանը անկախության հռչակագիր է ընդունել, որով վերականգնվել է պետականությունը 18 թվականին, եւ մենք ունեցել ենք երկրորդ պետականությունը։ Մենք սովետական միությունում ԽՍՀՄ կազմավորման ժամանակ 24 թվականին գերագույն խորհրդի որոշում կա Հայաստանի վերաբերյալ, սահմանների վերաբերյալ։ Եվ վերջինս 91 թվականին մենք հռչակագիր ենք ընդունել։ Այն բոլորը հենց Հայաստանի քարտեզագրումն է։ Բացի դրանից 2002 թվականի կառավարության որոշում գոյություն ունի ազգային ատլասի վերաբերյալ։ Երկու հատորով այդ ազգային ատլասը տալիս է հենց Հայաստանի կադաստրային ամբողջ գծագիրը։ Եվ քանի որ Նիկոլ Փաշինյանը թուրքահաջ, թուրքական ապրանք ոչնչություն է, նա անգամ այդ մասին չգիտի։ Եվ վերջին հաշվով 2009 թվականին Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենք գոյություն ունի։